Միանցյալ Նահանգներն ու Ռուսաստանը ինտենսիվ բանակցություններ են վարում Սիրիայի հարցով։ Կիրակի պետքարտուղար Ջոն Քերին ու արտգործնախարար Սերգեյ Լավրովը 3 անգամ հեռախոսազրույց են ունեցել։ Բանակցությունների արդյունքում Ջոն Քերին հորդանանում հայտարարել է, որ համաձայնեցվում են հրադադարի վերջին պայմանները, եւ Մոսկվայի ու Վաշինգտոնի ճնշման տակ սիրական հակամարտության կողմերը մոտ են հրադադարին ինչպես երբեք։ Մենք ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ նախնական համաձայնության ենք հասել։ Հրադադարը կարող է ուժի մեջ մտնել առաջիկա օրերին։ Ակնկալում են, որ նախագահները Օբաման ու Պուտինը ևս մոտ օրերս կբանակցեն Սիրիայի թեմայով։ Աննախադեպ ինտենսիվ բանակցություններին զուգահեռ հրադադարին դեմ ուժերը ամեն ինչ անում են այն տապալելու համար։ Դամասկոսի շիաներով բնակեցված Սայիդա Զեյնեբ թաղամասում խոշորահաբեկչություն է իրականացվել։ Հզոր պայթյուններից ցնցվել է նաև Հոմս քաղաքի ալևիներով բնակեցված Զահրա թաղամասը։ Դամասկոսում ու Հոմսում զոհվել է ավելի քան 150 մարդ, մոտ 300-ը վիրավոր է։ Սիրիայի իշխանության կողմնակիցների դեմ գործողությունների պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետությունը։ Սիրիայի կառավարությունը ահաբեկչությունները անվանել է հրադադարի բանակցությունները տապալելու փորձ։ Այդուամենայնիվ, իսպանական El País 13-ին տված հարցազրույցում Բաշար Ասադը հաստատել է հրադադարի պատրաստակամությունը։ Մենք պատրաստ ենք դադարեցնել ռազմական գործողությունները, սակայն ահաբեկիչները չպետք է հրադադարն օգտագործեն իրենց դիրքերն ամրապնդելու եւ առաջ գնալու համար։ Հյուսիսում մեր ռազմական գործողությունների նպատակը Հալեպը գրավելը չէ։ Մենք փորձում ենք արգելափակել ավտոճանապարհները, որոնցով Թուրքիայից զենք ու զինյալներ են մատակարարվում։ Իսլամական պետության զինյալները հարձակվել են Խանասեր Իթրիա ավտոմայրուղու վրա ու կտրել են Հալեպի նահանգում կրվող սիրական բանակի մատակարարման միակ ուղին։ Ռազմավարական մայրուղին ազատագրելու համար Ռասման Նաֆալ գյուղի մոտ սիրական բանակը պատրաստվում է հակահարձակման։ Թուրք-սիրիական սահմանային Ազաս շրջանում քրդերի առաջ խաղացումը կասեցվել է Էրդողան-Օբամա հեռախոսազրույցից հետո թուրքական սահմանից նոր զինյալների ներխուժման ու թուրքական հրետանու հարվածների պատճառով։ Մարտան Գալստյան, ժամանակատվական։